Պաշտիմանյան վարչապետը հայտարարեց, որ կորոնավիրուսով պայմանավորված իրավիճակի հետ կապված չի կարող գնալ Մոսկվա։ Ես ուզում եմ հարցնել, արդյոք իրավիճակը այնպիսին է, որպեսզի այդ այցը չեղարկվեր, և նկատի ունենալով, որ թվերի վարակի թվերի անկում է լինում, և արդյոք այն ժամանակ, երբ պայմանավորվածությունը ձեռք էր բերվել Մոսկվա մեկնելու, իրավիճակը ավելի վատը չէր Հայաստանում։ Նախ անկման հետ համաձայն չեմ, այսօր 500-ից ավել դեպք է եղել, ես չեմ համարում, որ դա անկում է, այսինքն ինչ է 700-ի հետ համեմատածա անկում, դա անկում չի։ Երկրորդը, իրականում ամբողջ աշխարհում եւ ամբողջ աշխարհի ղեկավարները այդ խնդրի հետ այսօր առնչվում են, եւ դուք տեսնում եք, որ ոչ միայն Հայաստանի Հանրապետության ղեկավարը չէ, որ հրաժարվել է մասնակցել, այլ նաև շատ ու շատ երկրների։ Եվ գիտեք ինչ, Հայաստանի Հանրապետությունում ամեն օր բան է փոխվում, եւ մենք լիահույս ենք, որ նույնիսկ վաղը մենք այդ թվերի հետ կապված անկում կունենանք եւ լուծում կգտնվի։ Սա է պատասխանը։ Մյուս կողմից առաջարկվել է վարչապետին օդանավակայանում, ռուսաստանյան կողմից առաջարկվել է վարչապետին օդանավակայանում կորոնավիրուսի թեստ անձնել, նման տարիքություններ։ Ես չեմ կարող դենց բան ասել, որտեւ նախագահ վարչապետի աշխատակազմն է դրանով զբաղվում, ես նման տեղեկության չեմ տիրապետում ու չեմ կարող ձեզ պատասխանել, կարծում եմ դա չի կարող որևիցե ձևով պատճառ կամ առիթ հանդիսանել։ Պարոն Սիմոնյան, մի հարց եմ ես տամ, ձեր նախաձեռնությամբ վիրավորանքի զրպարտության հետ կապված ուղղանկի թափերը ցանկանում եք որ օրենքի փոփոխություն կատարել։ Առաջնահերթությունը ո՞րն էր, որ նման փոփոխություն։ Որովհետև այսօր Հայաստանի Հանրապետությունում դիրում է մի իրավիճակ, երբ որ բոլորը իրենց թույլ են տալիս անպատասխանատու հայտարարություններ անել և վիրավորանքներ հնչեցնել։ Ես կարծում եմ, որ խստացնելով արդեն իսկ գոյություն ունեցող հոդվածը, մենք կկարողանանք ինչ-որ չափ կանխենք այն տեղեկատվական դաշտում տիրող, չգիտեմ ինչ բառ նույնիսկ օգտագործեմ, որը որ այսօր կա, որովհետև մարդիկ նույնպես զայրանում են, և մարդկանց մոլորության մեջ են գցում։ Ես արդեն այս պայդրությամբ ես 4 դատական հայց ունեմ ներկայացրած ստի հետ կապված, և կարծում եմ դա բոլոր խմբակցությունները պետք է սատարեն այդ նախաձեռնությանը, և մենք ավելի խստացանք։ ԶԼՄ-ների քննարկվել է, պարոն Սիմոնյան, անմիջական առնչվողները այդ օրինագծին երևի թե հենց զանգվածային լրատվության միջոցներով։ Ես ներողություն եմ խնդրում, ես խոսում եմ զրպարտության և վիրավորանքի մասին։ Եթե դուք համարում եք, որ ԶԼՄ-ներն են այդ դրվակ, որը տարածվում է ԶԼՄ-ով, ապա ԶԼՄ-ը ներողություն եմ խնդրում, ներողություն եմ խնդրում։ Ես խոսքը գնում եմ վիրավորանքի և զրպարտության մասին։ Եթե ԶԼՄ-ն մտածում է, որևիցե ԶԼՄ-ը մտածում է, որ իր հետ պետք է վիրավորանքի և զրպարտության հետ կապված հարցը քննարկվի, ապա ինքը ենթագիտակցաբար մտածում է, որ ինքը դրանով զբաղվում է։ Եթե ԶԼՄ-ն նորմալ ԶԼՄ է, ինքը ընդհանրապես որևիցե մտածելու բան չունի։ Դուք ո՞ր ԶԼՄ-ն եք ներկայացնում։ Հրապարակորակ։ Շնորհակալություն։ Ինչա՞։ Կարոս Արշավի համար հավաքված գումարները որտեղ են Այո։ Հավաքված են հիմնադրամում, եթե Կարոս Արշավի բանը տեղի չունենա, դրանք ըստ օրենքի կփոխանցվեն կամ պետական բյուջե, կամ չգիտեմ ինչ գործի։ Ինչա լինի։ Համապարակին այն հարցերը, որոնք որ համավարակից զատ դրված են քննարկումների այսօր այստեղ կամ ազգային ժողովում, արդյոք այնքան հրատապություն ունեն, որ այս իրավիճակում կարող են նաև քննարկել համավարակի հարցի քննարկումը։ Իսկ ինչ հարցեր են, քննարկում։ Մեր այսօրվա քննարկման մեծ մասը հենց համավարակին է վերաբերվել։ Եվ երբ որ խոսվում է անհանգստության կամ քննարկումների մասին, ես կարող եմ ասել, որ մեր քննարկումների թե վարչության նիստերի ժամանակ, թե ընդհանուր հանդիպումների ժամանակ 80% ժամանակը մենք ծախսում ենք համավարակի խնդիրները լուծելու և համավարակի հետ կապված հարցեր քննարկելու։ Մնացածը իրականում որևիցե մեծ կապ չունեն, բայց պետությունը, երկիրը պետք է շարունակի աշխատել և շարունակի ինստիտուտները պետք է շարունակեն գործել, և նաև ինչպես վարչապետ արդարացի ելույթներից մեկի ժամանակ ասել, նաև քաղաքական դաշտում այդ համավարակի տարբերակ տեսակ ունեցող գործընթացները նույնպես պետք է վերացվեն։ Կարելի՞ է ենթադրել,
ցուցադրել, որ հաջորդ շփատվա արտահերթ դրույթպես ասացի, հնարավոր է, որ համավարակին վերաբերվի, նշելով, որ քննարկումների 80%-ը հենց այս հարցին է սովորաբար առաջանում։ Գիտեք ինչ, այսօր բոլորը ինչ ուզում են կարողանում են ենթադրում են, եւ ես չեմ կարող ձեզ այդ հարցին պատասխանել, ես ասացի արդեն, որ օրակարգի հետ կապված դեռ տեղեկություն չունեմ, բայց գիտեմ, որ լինելու է, այսինքն այն բանը, որ նիստերը, հերթական նիստերը ավարտվեցին, դեռ չի նշանակում, որ ազգային ժողովը չի շարունակել իր աշխատանքը։ Բայց նախագիծը լինելու է, այդքանով կարող եք ասել։ Չեմ կարող ասել, չգիտեմ, հնարավոր է եւ լինի, հնարավոր է, չեմ բացառում, բայց հստակ անկեղծ չեմ կարող ասել։ Պարոն Սիմոնյան, նախարարը ասում էր դիմակները կտորից չլինեն, դուք կտորից եք դեր, ինչպես եք դերում։ Ես գալուց առաջ այդտեղ այդ ձեր դիմակից էի, բայց երկու ժամը լրացավ եւ ես փոխեցի, հիմա մեքենայից մեջ ունեմ այդ ձեր Ոտի դիմա հիմա կվերջացնեմ։ Ես երկու ժամ արդեն արթուն եմ ինչեւ դա Նարեկ ջան։ Այսինքն ես նախարարի ասածներին շատ հստակ հետևում եմ։ Կարող եք տեսնել տեսագրության մեջ ներս մտնելուց, որ ես այլ դիմակ եմ։ Քաղաքացիներին այս շրջանում Գագիկ Ծառուկյանի շուրջ տեղի ունեցող իրադարձությունների ֆոնին հետաքրքրում է ասում այն հայտնի ընտրակերտարանները, որ Մուրաբային բաժանում ձայնագրություններ էր հրապարակում ժողովներից։ Հերթով բոլոր այդ դեպքերին անհրադարձ կատարվելու է, ուղղակի տրամաբանությունը մի քիչ սխալ է, ինչու՞ չեն իշխանությունները անհրադառնում։ Դուք բոլորդ գիտեք ու բազմիցս դրա մասին խոսվել է, որ մեր իշխանության ներկայացուցիչի հետ կապված քրեական գործի շրջանակներում է իհայտ եկել մի ճակերտավոր հաշվետվություն, որի հետ կապված քրեական գործը հարուցվել։ Այսինքն ինչ, ասենք հիմա սրա հետ կապված գործը սարեցնենք, միջև այն մյուս գործերն էլի հայտ գան, ում հետ կապված ինչ գործի հայտ է գալիս, դրանք համապատասխան ընթացք են ստանում, եւ տարանջատել եւ բացառել, միանշանակ խոր չեմ տալի բացառելու, եւ վստահեցնում եմ, որ դրա հետ կապված յուրաքանչյուր պարագայում մենք թեմա քննարկելու այստեղ նաեւ ունենալու ենք։ Հենց ձեր իշխանությունը որևէ առումով կաշկանդվածություն ունի անդրադառնալու հանրապետական իշխանության օրոք Սամվել Ալեքսանյանի թույլ տված չարաշահումներին, խախտումներին, թե ոչ։ Մեր իշխանությունը դա նախ եւ առաջ ձեր իշխանությունն է, դա մեկ, եւ որևիցե մեկի հետ կապված մենք որևիցե մտահոգություն չունենք, եթե մենք այսօր խոսում ենք այն բանի մասին, որ Հայաստանի Հանրապետության երկրորդ ընդդիմադիր խմբակցության ղեկավարի հետ կապված մենք որևիցե մտահոգություն չունենք եւ օրենքով են գնում, ապա ինչի օրինակ մեկ նախկին падգամավորի հետ կապված կարող է ինչ որ մտահոգություն ունենալ։ Որ նախկին նախագահի պաշտոնը զբաղեցնող մարդկանց հետ կապված, նախկին փեսաների, նախկին, չգիտեմ, օլիգարխների հետ կապված, եթե չկա, դա չի նշանակում, որ որևիցե մեկի հետ կապված չի լինել։ Ուղղակի կա մի հստակ բան։ Արդյոք այդ պահի դերությամբ, կրկնում եմ, այդ պահի դերությամբ կա փաստարկ, թե չկա փաստարկ, որովհետև ուղղակի քաղաքական նպատակահարմարության, չգիտեմ, հաճույքի կամ ցանկության վրա հիմնված որևիցե բան չի լինի եւ չի արվել։ Այսքան։ Պարոն Սիմոնյան, ինձ հետ մեկ բան է, ես ինչով է պայմանավորված, նշեմ, որ կան լուսանկարներ, որոնք որ քաղաքացիներն էին ուղարկել այդ մասով, պարզապես չեմ հավատում ելնելով այն համապատասխան, որ քաղաքացիները կարող են թիրախավորվել, որտեղ հստակ երևում է, թե որտեղից են արված լուսանկարները։ Վաղ կա անհանգստություն, որ շենքում տարբեր հարկերում դիպուկահարներ կան։ Ես ներողություն եմ խնդրում, այսինքն քաղաքացիները չեն վախենում, ձեր թերթին ուղարկում են, վախենում են, որ իշխանությունը կիմանա, ուզում թիրախավորվել։ Ինչի՞ց է, ինչ թիրախավոր։ Հայաստանի Հանրապետությունը, ի դեպ, ով որ չգիտի, ասեմ, գտնվում է պատերազմական դրության մեջ, եւ մենք ունենք բազմաթիվ թշնամիներ, եւ Հայաստանի Հանրապետության ղեկավարը պետք է լինի ամենապաշտպանված մարդկանցից մեկը։ Վերջի վերջո ես չեմ բացառում, որ Հայաստանի Հանրապետությունում էլ մենք ունենք մարդիկ, որոնք որ այս գործընթացների շրջանակում մեղմասած չեն սիրում մեր վարչապետին, մեր գործնեությունը։ Ես նույնպես ունեմ, հիմա ինձ հետ ոստիկանության աշխատակից է, արդեն մեկ ամիս է ինձ հետ շրջում է, եւ ես նույնպես կարծում եմ, որ վարչապետի անվտանգությունը պետք է ամենաբարձր ձևով ապահովի, եւ դա նորմալ է։ Արթուր Դանելյանի հետ կոնկրետ սպառնալիքն է, անվանական սպառնալիքից հետո, որի հետ կապված ես իմ ունեցած տեղեկություններով նաև
քրեական գործի նյութերը նախապատրաստվում։ Զանգով թե հաղորդադրությամբ։ Ինչա՞։ Էլի ունեք падգամավորներ, որոնց որ անհրաժեշտություն է։ Չէ, ես իմ ընկերների, բարեկամների խորհրդով եմ այս, այսպես ասած, քայլին գնացել, որովհետև անվանական սպառնալիքներ ֆիզիկական հաշվեհարդար տեսնելու իմ հասցեին չեմ ուզում ասել, այո, դուք էլ գիտեք, անունները հայտնի են։ Հիմա որ վերջին հարցն եմ տալիս լրագրողներին, որ հա սոցցանցերում սպառնում են, կարող ենք մենք էլ դիմել կամ ցանկացած այդ պարտավոր եք դիմել, պարտավոր եք դիմել իրեն ոստիկանը ուղեկցել։ Ոչ, ես պետական պաշտոնյա եմ հարգելիս, բայց չկա կանոնակարգով, որ պետք է պատգամավորին։ Դե իմ հետ կապված տենց որոշումա կայացվել, չկա կարգավորում, որ պատգամավորը պետք է ունենա, բայց այնուամենայնիվ ես պետական պաշտոնյա եմ, մեծ արտոնությունա, որ փորձում են փրկել իմ կյանքը, առողջությունը, մեծագույն արտոնությունը։ Սա է մարդ չունի։